Բարև հարգելիներս, այսօր պատրաստենք շերտավոր խմոր կայա սույթի բաղադրատոմսով։ Հարգելիներս, մեզ հարկավոր է 750 մլ սառը ջուր, 1.5 կգ նախապես մաղած ալյուր, կես թեյ գթալ աղ, 1 թեյի գթալ լիմոնի աղ, 1 ճաշի գթալ քացախ, կես բաժակ ձեթ, բաժակի չափը 300 գրամ է և 500 գրամ մարգարին։ Նախապես փոսիկ ենք անում, այնուհետև ավելացնում ենք սառը ջուրը։ Գրամ 600 և կես բաժակ 750 գրամ։ Ավելացնում ենք կես բաժակ ձեթը, կես գթալ աղը, 1 ճաշի թեյի գթալ լիմոնի աղը և 1 ճաշի գթալ քացախը։ Եվ սկսում ենք պատրաստել խմոր։ Ասեմ, որ այս խմորը սառնարան չի դրվում, սենյակային ջերմաստիճանի տակ է պահվում մինչև խմորի ավարտական տեսքը ստանալը։ Եվ չենք խփում սեղանին, շատերն են հարցնում, սեղանին խփում են, ոչ հարգելիներս, այս բաղադրատոմսով չենք խփում սեղանին, այս բաղադրատոմսի մեջ ձու չկա ու շատ համեղ է։ Եվ սկսում է խմորը հավաքվել, արդեն կարող ենք լցնել խմորը այսպես սեղանի վրա, ահա, և սկսել այսպես տրել։ Մինչև վերջնական տեսքը կհավաքվի։ Մեր խմորը դարձավ համասեռ, ձեռքերին չի կպնում արդեն։ Հիմա կբաժանենք հավասար մասերի, հավասար 6 մասի, 415-ից 420 գրամ գնդեր։ Ահա, մեր 6 գնդերը պատրաստ են, յուրաքանչյուրը 420 գրամ առանց մարգարինի։ 15 րոպե հանգստանալուց հետո կավելացնենք մարգարինը։ Հարգելիներս, անպայման կծածկեք պոլիէթիլենային տոպրակով, որպեսզի չչորանա կողքերը և կապուկ մնա։ Վերցնում ենք 500 գրամ մարգարինը, բաժանում ենք հավասար 6 մասի։ Հաջորդականությամբ գնդերը սկսում ենք այսպես բացել, մարգարինը դնում ենք, այսպես տրորում ենք հավասարաչափ և սկսում ենք գնդերը փակել, այնպես որ մարգարինը մնա մեջը։ Խնդրում
Սկսում ենք խմորը բացել։ Ծալում ենք ծրարաձև, այսպես իրար վրա ենք բերում, խնդրեմ, սպասում ենք ևս 30 րոպե, հետո երկրորդ անգամ ենք բացում, խմորը սառնարան չի դրվում։ Հարգելիներս, կես ժամը անցավ և հիմա սկսում ենք բացել երկրորդ անգամ։ Ծալում ենք ծրարաձև, դնում ենք տոպրակի մեջ, այնուհետև դնում ենք վիթ փականով տոպրակի մեջ։ Խնդրեմ, խմորը պատրաստ է։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Սիրով, Կայասույթ։